Beep, beep. Hey, don't forget to smile. Ha ha!
That's all for today. I hope you enjoy this axe restoration video, and please subscribe, like, and share this video. Really good tool. And beep beep. Եմ ես միաշեն թվաշի զոգերթի է, գամարջոբա սարգետվեց դա խոյալս դի ախլով ուերջ չէ։ Ես համուզատվոս ախլի է, չէ իմ ոպանիլի է։ Մանլովա, կայի խարի դա ճապի է կրեմուլի մով, մերց մախելի մողի մարդլոս մակ սախուչի։